Ես Քրիստինա Քվինն եմ։ Ինձ համար պատիվ է ծառայել որպես ԱՄՆ-ի դեսպան Հայաստանում։ Ես Կալիֆորնիայից եմ։ Նահանգ, որ հայտնի է ստեղծարար արդյունաբերության կենտրոն Լոս Անջելեսով, նորարար տեխնոլոգիաների կենտրոն Սիլիկոնյան հովտով, ազգային պարկերով և մեծաթիվ հայ բնակչությամբ։ Հասակ եմ առել Ֆրեսնոյում, որտեղ ինձ բախտ է վիճակվել ունենալ ամերիկահայ ուսուցիչներ ու ընկերներ։ Առիթ եմ ունեցել առնչվել հայկական նրբագեղ մշակույթին ու գունեղ խոհանոցին, և այժմ Հայաստան գալով կարծես թե տուն եմ վերադարձել։ Դերմանուկ հասակում տեղեկացա հայ ժողովրդի պատմության ցավալի էջերի, մասնավորապես հայոց ցեղասպանության մասին։ Եվ Երևան ժամանելուց հետո անմիջապես այցելեցի Ծիծեռնակաբերդ, հիշատակի տուրք մատուցելու զոհերի հիշատակին։ Ծանոթ եմ Հայաստանի բազմադարյա հարուստ պատմությանը, մշակութային ժառանգությանը, և հիացած եմ հայ ժողովրդի անհավատալի տոկունությամբ։ Րոպե առաջ ցանկանում եմ ամբողջովին բացահայտել այս երկիրն ու ճանաչել հայ մարդուն։ Գիտեմ, որ վերջին տարիները մարտահրավերներով լի են եղել։ Արդեն առիթ եմ ունեցել անձամբ լսել Հայաստանում գտնվող տեղահանված անձանցից իրենց դժվարությունների մասին։ Խոստանում եմ անել հնարավորը Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտությանը տևական լուծման և հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար։ Հայաստանն արժանի է ապրել խաղաղ ու անվտանգ պայմաններում և հետամուտ լինել իր ընտրած քաղաքական ու տնտեսական ուղեկցին։ Հայ-ամերիկյան հարաբերություններն ամուր են ու կուռ, և ես ջանք ու եռան չեմ խնայի ամրապնդելու մեր կապերը և օգնելու Հայաստանին կերտել պայծառ ու բարեկեցիկ ապագա։ Զգացված եմ ջերմ ընդունելության համար։